Բարև ձեզ։ Մինչ այսօր մենք խոսացել ենք Boolean արժեքների մասին։ Ասել ենք, որ ուրեմն Boolean-ը կարող է ունենալ երկու տիպի երկու արժեք, հա, երկու տարբեր արժեքներ՝ true կամ false։ Մենք նաև հասկացել ենք, որ ուրեմն արժեքները կարող ենք համեմատել իրար հետ, եւ այդ համեմատումը կարող է բերի, ուրեմն կամ վերադարձնի Boolean արժեք, եթե համեմատումը ճիշտ է, կվերադարձնի true, եթե false, եթե սխալ է, կվերադարձնի false։ Ուրեմն եկեք տեսնենք մի օրինակ, հա, եկեք ուրեմն user-ից prompt անենք, ուրեմն let x հավասարա prompt how old are you, հա, քանի տարեկան եք դուք, եւ ես պլյուսը դրեցի իր արջև, որտեվ քանի որ prompt-ը մեզ վերադարձնում է ուրեմն տեքստային արժեք, հա, տեքստային պատասխան, մենք ես պլյուսով ուրեմն այդ տեքստը կվերածենք թվին եւ կօգտագործենք x-ը իբրև թիվ։ Այսինքն հիմա ես x-ի տեղը եկեք գրենք, չգիտեմ, user response, հա, user-ի պատասխանը, user response։ Հիմա կարող ենք ասենք if, եթե user response-ը ավելի մեծ է, քան ասենք թե 18, եկեք alert անենք, alert անենք, yay, կարևոր չէ, հա, ինչ որ ասած բան, հա, բլա բլա բլա, կնեք, ահա, այդ անգամ ստացվեց։ Okay, կարող ենք sense-ը բանանենք, չէ՞, ու սա կարող ենք ուրեմն աշխատացնենք եւ տեսնենք, ուրեմն how old are you, ասենք թե գրեցի 19, yay, իսկ եթե 10-ը ուրեմն 8 գրեի, բարզա false-ը կլիներ եւ ոչ մի բան չէր եղա էկրանի վրա։ Հիմա մենք ուրեմն ունենք մի քանի boolean օպերատոր։ Այս օպերատորները, օրինակ ինչպես որ մենք ունենք պլյուս մինուս բաժապատկում բաժանում, այս մաթեմի օպերատորներն են, որոնք որ աշխատում են թվերի վրա։ Չէ, իրանք երկու կողմից երբ որ տեսնում են թիվ, իրանք անում են ինչ-որ մաթեմատիկական օպերացիա, ասենք պլյուսը գումարում է իրանց, հա, հանումը, ուրեմն հանումը մեկը մյուսից եւ այլն։ Կան նաեւ boolean օպերատորներ։ Սա օպերատորներն, երբ որ տեսնում են ուրեմն երկու կողմից boolean արժեք կա, true կամ false, նրանք ինչ-որ մի գործողություն են անում, ինչ-որ որոշում են կայացնում եւ նորից վերադարձնում են boolean արժեք։ Okay, եկեք տեսնենք մի օրինակ։ Պատկերացնենք, մենք ուզում ենք տես alert անենք yay, միայն այն դեպքում, երբ որ user response-ը 18-ից մեծ է, բայց 60-ից ցածր։ Կամ եւ 60-ից ցածր ավելի շուտ, եւ։ Ինչպես կարելի է եւ գրել։ Այսինքն մենք ուզում ենք sense բան անենք։ User response-ը թող լինի ավելի մեծ, քան 18, եւ user response-ը, as new user response-ը թող լինի ուրեմն 60-ից քիչ։ Okay, հիմա եւ բարձա հայերեն չենք չի հասկանում կոդը, եւ չկա, դրա տեղը կա այսպես, սա նշանակում է եւ, okay, JavaScript-ում եւ իրականում շատ ուրիշ տարբեր լեզուներում սա նշանակում է եւ, եւ այս եւը կվերադարձնի true այն դեպքում, երբ որ ձախ կողմինն էլ հա true եւ աջ կողմինն էլ հա true, մնացած բոլոր դեպքերում նա կվերադարձնի false, այսինքն եթե սրա արդյունքը լինի false, սրա արդյունքը լիներ true, ես եւի արդյունքը կլիներ false, որտեղ մի կողմը false է, երկու կողմներ պետք է լինեն true, որպեսզի նա վերադարձնի true։ Եկեք ստուգենք, ուրեմն սա աշխատացնենք, եկեք դնենք, չգիտեմ, 20, որը ավելի մեծ է, քան 18, ավելի քիչ, քան 60, տեսանք yay, շատ լավ։ Հիմա եկեք ուրեմն դնենք, չգիտեմ, 61, կամ 60 կարող ենք դնենք, 61, բան չտեսանք, ինչու, սա ճիշտ է, սա վերադարձրեց true, որտեղ 61-ը 18-ից շատ է, բայց սա քանի որ վերադարձրեց false, ես եւը and օպերատորը and, and նշանակում է եւ, վերադարձրեց false հետեւաբար, okay, okay, այսինքն մենք կարող ենք ասենք եւ, իսկ մենք եթե ուզում ենք ասենք թե sense բան ասենք, մենք ուզում ենք ուրեմն yay ասենք միայն այն դեպքում, երբ որ user response-ը կամ 18-ից մեծ է, կամ ասենք, չգիտեմ, 10-ից քիչ է, okay, կամ ոնց գրենք այս կամը, կամ այսպես ոնց գրենք, ծրագրման մեջ կամը արտահայտվում է այսպես երկու ցած գծիկներով, okay, սա նշանակում է կամ, կամը բոլոր միայն այն դեպքում, երբ որ երկու կողմնել false են, այդ դեպքում կվերադարձնի false, մնացած բոլոր դեպքերում նա կվերադարձնի true, այսինքն ինչ է ստացվում, եթե ես ուրեմն ստեղ գրեմ 20, չէ՞, yay, ինչու, որովհետև սա եղավ true, քանի որ 20-ը ավելի մեծ է, քան 18-ը, սա եղավ false, բայց true կամ false վերադարձնում է true, okay, կամ, կամ նշանակում է որևէ մի կողմը գոնե պետք է լինի true,
Երկու կողմն էլ կարող են լինեն true, էդ էլ է true։ False կտա միայն այն ժամանակ, երբ որ երկու կողմն էլ false են, okay? Okay, մի հատ էլ օպերատոր կա, այս վերջին օպերատորն է, boolean, խոսք եմ տալիս, դա ոչ օպերատորն է։ Ինչ է նշանակում ոչ։ Ոչը նշանակում է, մենք կարող ենք ցանկացած boolean արժեք շուրտ տալ, եթե ինքը true է դարձնել իրան false, եթե false է դարձնենք իրան true։ Ինչպես կարելի է դա անել։ Այսպես, օրինակ ոչ ոչով։ Հիմա եկեք այս ամեն ինչը փակենք փակագիծներով։ Հիմա ինչ է ստացվում, որ այս ամեն ինչը կաշխատի, կվերադարձնի ինչ-որ boolean արժեք, չէ՞։ Հետո այս ոչը շուրտ կտա իրան։ Եկեք փորձենք։ Այսինքն եկեք օրինակ սա դնենք end, եւ տանք մի արժեք, որը 18-ից շատ է։ Հիմա տեսնենք ոնց կաշխատի, եթե մենք 10 տանք 20։ Տեսնենք, եկա տեսնենք, թե չէ։ Տեսանք։ Այդ ոնց։ Ուրեմն 10, քանի որ սա 20 է, սա դարձավ true։ Չէ՞։ Սա, քանի որ 20 է, 20-ը ավելի քիչ չի, քան 10, դա դարավ false։ Բայց հետո այսա շուրտ տվեց մեր boolean-ը եւ սա դարավ true։ Եվ true եւ true վերադարձնում է true։ Okay։ Այդպես, այսինքն մենք ունենք 3 հատ օպերատոր՝ եւ, and, ոչ, not, եւ or, կամ։ Հիմա եկեք մի քանի հատ ուրեմն վարժություններ անենք, որպեսզի տեսնենք մենք հասկացանք դա թե չէ։ Պատկերացեք հետեւյալը։ Let x image թող լինի, չգիտեմ, 20։ Let y image թող լինի, ուրեմն x-ը թող ավելի մեծ լինի կամ հավասար 20-ին։ Կամ չէ, եւ այս փակագիծների մեջ թող լինի, ուրեմն x-ը թո x գումարած 10 թող լինի հավասար 30-ին, կամ գիտեք ինչ, եկեք 11 գումարած թող լինի 30-ին, կամ ինչ ասենք, x-ը հանած 3 թող լինի ավելի մեծ, քան 10։ Հա, ոնց որ x-ն, հա, ճիշտ է, այպես տենց, հետո այս ամբողջի ուրեմն արդյունքը եկեք շուրտանք, գիտեք ինչ, շուրտանք, հա, այս հետաքրքիր է։ Հիմա եթե ես alert անեմ y-ի արժեքը, ինչ կստանամ, հենց մի հատ մտածեք, եկեք տեսնենք, false։ Ինչու՞։ Եկեք տեսնենք։ Ուրեմն սա ինչ կվերադասնի։ Սա կվերադասնի true, չէ՞։ Դες եղավ true։ Հետո եկանք ստեղ x - 3 եղավ 17, 17-ը ավելի մեծ է, քան 10։ Այո, այսինքն այս ամենը պետքա որ լինի true, չէ՞։ Սա շուրտ կտա այս քանը, true-ն կդարձնի false, հետո սա շուրտ կտա կդարձնի true, հետո սա շուրտ կտա ու կդարձնի false։ Հիմա x-ը, որը 20-ը գումարած 11 կլինի 31, որը հավասար չի 30-ին, սա կտա false։ False կամ false վերադարձնում է false։ True եւ false վերադարձնում է false։ Ահա, մենք ստացանք false։ Հիմա հետ եկանք։ Ստեղ ենք ոնց որ։ Ահա, սենց։ Okay. Իսկ okay, հիմա եկեք մի հատ ուրիշ տարբերակ փորձենք։ Պատկերացրեք, մենք ունենք ոնց ասեմ, ուրեմն x-ին x-ը ավելի քիչ է, քան 5, կամ մի հատ ուրիշ գործողություն, գիտեք ինչ, եկեք ավելի խոճուճ բան ասեմ, x-ը ավելի քիչ է, քան 5, կամ եւ, հա, եւ x-ը ավելի մեծ է, քան 100, այս ես ամենը ուրեմն շուր ենք տալիս, նոյց ենք շուր տալիս, հետո նոյց ենք շուր տալիս, ինչու չէ, հետո ուրեմն դա այդ ամեն ինչի ուրեմն արդյունքը, այս ամենի արդյունքը ձախ կողմից, մենք ասում ենք or, այս ամեն ինչը աջ կողմից, որը կլինի ինչ-որ x-ին գումարած 20 ավելի մեծ է, քան 20, կամ x-ը հավասար չի 3-ին։ Եվ այդ եկեք շուրտ տանք։ Չեմ պատկերացնում։ Okay, սա ինչ կտա։ Այն ինչ որ
Absurd combination. That's it. Աշխատացնենք։ Տվես true։ Եկեք հասկանանք ինչու։ Ուրեմն սա կտա false, չէ՞, որտեվ x-ը բարձա 20-ից քիչ է, սա եղավ false։ Եվ դե իրականում արդեն աջ կողմինը կարող ենք չնայենք էլ, որտեվ գիտենք, որ y-ը false է տալու, քանի որ ձախ կողմինը false է, բայց դե համենայն դեպս եկեք նայենք։ Ուրեմն բարձա սա էլա false։ False եւ false, դա false։ Հետո այս առաջին ոչը շուրջ կտա false-ը, կդարձնի true։ Այս կշուրտա իրան կդարձնի false։ Այս էլ շուրջ կտա այդ false-ին ու կդարձնի true։ Okay։ Ուրեմն ձախ կողմից մենք ունենք true։ Եկեք փակագիծները արդեն հանենք։ Okay։ Ձախ կողմից ունենք true։ Դե true կամ որևէ բան միանգամից true-ա տալու։ Արդեն կարող ենք աջ կողմինը չնայենք նույնիսկ, որտեվ կամը, քանի որ արդեն ձախ կողմինը ունի true, արդեն կունենա true։ Վերջ։ Բայց դե համենայն դեպս եկեք լուծենք։ Ուրեմն 20 գումարած 20 ավելի մեծ է քան 20, այո, որտեվ 40 ավելի մեծ է քան 20, սա կլինի true։ Սա էլ արդեն այս մասն էլ է, քանի որ օրը արդեն լինելու true, քանի որ ձախ կողմինը արդեն true է։ Բայց դե մեկը եկեք լուծենք։ Ուրեմն սա 20-ը հավասար չի 3-ին, այո, սա true է։ Այս ոչը շուրջ կտա իրեն եւ կտա false։ Բայց true կամ false վերադառնում է true։ True կամ false վերադառնում է true։ Եվ մենք ահա ստացանք true։ Okay, այտենց ոնց որ հետ վերլուծեցինք այդ խնդիրը։ Okay, մի օրինակ էլ եւ կարծեմ արդեն մոտավորապես կհասկանաք։ Okay, but նայեք, let y be not true։ Թողնենք, ինչու՞ չէ։ Let z be x-ը ավելի մեծ է 24։ Let y be x be x ավելի քիչ է քան կամ հավասար 20-ին։ 21-ի։ Կապ չունի։ Let x were a-ը թող լինի, ուրեմն x-ը ավելի մեծ է քան 300։ Հիմա լոգիկա ինչ որ գրենք։ Let r be y կամ փակագիծներ բացենք, ինչու՞ չէ, ուրեմն z եւ a z եւ a կամ ոյ կամ y։ Այսօ եկեք շուտանք։ Չու խառը բան եմ ասում, չեմ պատկերացնում ինչ արնելու։ Okay, եւ եկեք alert անենք, alert r։ Եկեք փորձենք տեսնենք ինչ կլինի, հա, այս խառը վիճակի մեջ։ Run։ Ինչ որ ստեղ սինտակտիկ մի հատ սխալ եմ արել, մի վարքան, կնայեք։ Y has already been declared։ Why երկու անգամ եմ ստեղծել։ Ահա, why, oops, why-ը ուրեմն ստեղից հանում ենք, դարձնում ենք b, y-ը ստեղ դարձել ենք, ասել թող լինի b։ Ահա, մոտավորապես սենց խառը բան։ Աշխատացնում ենք false։ Ինչու։ Okay, եկեք ուրեմն լուծենք։ Ուրեմն true-ն այս առաջինը շուրջ կտա, կդարձնի false։ Հետո այս մեկը շուրջ կտա, կդարձնի true, հետո էլի շուրջ տվեցինք, դարձանք false, հետո էլի շուրջ տվեցինք, դարձանք true, հետո էլի շուրջ տվեցինք ու ստացանք false։ Ֆուֆ, okay։ Հետո 20-ն ավելի մեծ է քան 4, այո, true։ X-ը ավելի քիչ է քան հավասար 20-ին, 21-ին, այո, true։ X-ը ավելի մեծ է քան 300, 20-ն ավելի մեծ չի քան 300, ես եղա false։ Okay, հիմա ուրեմն y-ը եղա false, z-ն եղա true, a-ը եղա false, եւ b-ն եղա true։ Okay, false կամ true, այսքանը կվերադառնի true, չէ՞։ Так, այսքանը կվերադառնի true, հետո ոչը շուրջ կտա true-ն, կդարձնի false։ True եւ false կվերադառնի false, չէ՞, որտեղ եւը պետք է երկու կողմներ true ունենա, որպեսզի true լինի, այսինքն սա եղա false, false կամ false վերադառնում է false։ Եվ ահա դրա պատճառով մենք ստացանք false։ Okay։ Հուսով եմ այս երեք օպերատորը բարձեն, ուրեմն մենք ունենք կամ, or, and, եւ not, ոչ։
Երեք օպերատորներն է վերադասնում են Boolean արժեք եւ աշխատում են Boolean արժեքներով, աջից եւ ձախից։ Հուսով եմ դա բարձր, բարդ բան չկա այստեղ։ Հուսով շուտով կհանդիպենք, առայժմ։